մենք բաց ենք եւ լրատվությունը տրամադրվում է հնարավորինս արագ եւ օբյեկտիվ։ Այսինքն, երբ որ կա խնդիր, մենք ներկայացնում ենք։ Կներեք, այս պահին հարաբերականորեն կայուն է իրադրությունը, այդ ձեր վկայակոչած կրակոցները երբեմն, որոնք տեղի են ունենում, դրանք ոչ նշանառու կրակոցներ են, անհասցե, սակավաթիվ կարող եմ ասել, եթե անգամ դուք ասում եք կրակոցներ կան։ Ես շատ լավ գիտեմ, ես շատ լավ գիտեմ։ Հարգելի, իմ եւ մեր լրատվական ծառայության կողմից տրամադրված տեղեկության միջև որևէ հակասություն չկա։ Իսկ կուտակումներ կան։ Այս պահին ոչ, եթե նման խնդիր ծագի, բնականաբար Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությունը անվտանգային կազմակերպական երևում է, որ կուտակումներ կան։ Այդ տեսանյութերի հետ կապված ինչ կասեք։ Պաշտոնական տեղեկատվությունը ձեզ համար արժանահավատ չէ, իսկ դուք հավատալու եք տեսանյութերին, ապա կարծում եմ ինձանից չպետք է հարցնեք։ Պաշտպանության նախարարության հաղորդագրության մեջ խոսվում է, որ կրակոցները վտանգավոր չեն։ Հիմա երբ որ կրակում են կոնկրետ հասցեական պատուհանի Դրա մասին տրվել է համապատասխան հաղորդագրություն։ Բնականաբար չեմ կարող ասել, թույլ կտաք ես գնամ, ես ինտենսիվությունը ավելի շատացել է կրակոցների եւ աշխարհագրությունն է ընդլայնվել։ Այսինքն սակավաթիվ չէ։ Չեք տեսնում, որ մեծ գործողությունների կարող է վերածվել։ Զինված ուժերը իրենց լիազորությունների եւ պարտականությունների շրջանակներում բնականաբար կատարում են իրենց աշխատանքը եւ առաջնահերթ խնդիրը անվտանգության ապահովումն է։ Այս պահին ես նորից ցանկանում եմ կրկնել, որ առաջնագծում հարաբերականորեն կայուն իրավիճակ է եւ որևէ խնդիր ծագելու պարագայում մենք անմիջապես տեղեկատվություն կտրամադրենք։ Կա, որ մեծ գործողությունների կարող է վերածվել։ Հայ-իրանական զորավարժությունների մասին Արդեն կվերածվի հայ-իրանական զորավարժությունների մասին ես շտապ ունեմ։ Տեսեք, իրանցիները մեկ Հայ-իրանական զորավարժությունների մասին տրվել է համապատասխան հաղորդագրություն, որը իր մեջ ներառում է թե նշանակությունը, թե այդ զորավարժությունների անցկացման օրերը, այսինքն ինքը համապարփակ տեղեկատվություն պարունակել է։ Ադրբեջանից փաստեր էիք պահանջել, արդյոք այդ փաստերը տրամադրվեցին։ Թույլ կտաք, եթե չէ, ես Տեղեկություններ հաղորդեին, եթե Հայաստանն է նախաձեռնող, այդ դեպքում իրենցից ստացաք պատասխան։ Հաղորդագրությունները կարդում եք, մշտապես մենք դրա մասին վկայակոչում ենք։ Իսկ եթե տեղեկատվություն ստանանք, ապա նաև դրա մասին մենք տեղեկատվություն կտրամադրենք։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ։